Թող այս հայելին հիշեցնի բոլորիս, որ ճշմարտությունը հաճախ մենակ է լինում, բայց չի դադարում ճշմարտություն լինելուց։ Նա, Թաներ Աքչամը, թուրք էր, թուրք, որ ունեցավ քաջություն գնալ սեփական ժողովրդի դեմ, հանուն ճշմարտության։ Ծնվելով մի երկրում, որտեղ ճշմարտությունը կրվում էր վախի դանակով, չվախենալով ճշմարտությունից և սպառնալիքներից, նա խոսեց, երբ շատերը կնախընտրեին լռել։ Նա ապացուցեց, որ կարելի է լինել թուրք և ասել. «Այո, հայերի հետ տեղի ունեցածը ցեղասպանություն էր»։ Նա խիզախեց խոսել, գիտակցելով, որ իր խոսքը կարող է դառնալ մահվան դատավճիռ։ Նա իր գործով ցույց տվեց, որ նույնիսկ այնտեղ, որտեղ ճշմարտությունն արգելված է, միշտ կգտնվի մեկը, ով կբացի հույսի դուռը։ Աքչամի հայելին, այս հասարակ ապակու կտորը, պարզապես հայելի չէ, որում արտացոլվում են մարդկանց կերպարները։ Սա մի տեղ է, որում յուրաքանչյուր ոք կգտնի սեփական խղճի, ազնվության, արդարության և քաջության արտացոլանք։